Yeterim CBC FM'in orijinali toğarqımını Xosapovumada Nigar Camalı. Slovakya Katrasaytin Taskomardakin Gorsari Naharar Ceyhun Bayramova Handipeli Asiyer Gryardakin Gorsari Evropakan Harsari Naharar Miroslav Vlachovski het. Handipmanı komunu mutkeren Pohanakel Yerko Yerkırnari Mişev Arka Yerkom Hongor Sakçan Harabersinari Şur Kakakan Tıntasakan Energetik Zbos Aşarucan Mışakuytayın Yeval Volortnarum. Bayramovir Gorsin Kerojtaya Kastreli het Hakamartayın Şıcanı Madribeçen Hayastan Harabersinari Karkoruman Gorsin Tasi. Hayastan et Xaotyan Payamnagri Şurban Aksunari Nerkavi Çekiyev Հայկական կողմից տարբեր պատրվակներով ու սադրանքներով այդ գործընթացի ցկցկման մասին, ինչպես նաև ականային սպառնալիքների մասին։ Նշվել են Ադրբեջանի օկուպացիա հաստատված տարածքներում իրականացվող վերականգնման վերակառուցման աշխատանքները եւ այդ գործընթացին Սլովակիայի ընկերությունների մասնակցությունը։ Ընթացակ կազմով հանդիպումից հետո նախարարները Ադրբեջանի եւ Սլովակիայի միջև երկակի հարկումը վերացնելու եւ եկամտահարկի գործով հարկերի ցուցափելը կանխելու մասին համաձայնագիր են ստորագրել։ Հունիսի 7-ին ժամը 13:35-ից մինչև 19:45 Ադրբեջանի տարածքում որտեղ ժամանակավորապես գտնվում են ռուս խաղապահները, հայկական ապօրինի զինված խմբավորումների անդամների կողմից բարբերաբար գնդակոծվել են Խոջավենդի և Շուշայի շրջաններում տեղակայված ադրբեջանական բանակի դիրքերը։ Մեր ստորաբաժանումների կողմից նշված ուղղություններով ձեռնարկվել են համարժեք պատասխանատվություններ, բայց այդ ապօրինի հայկական զինված խմբավորումների անդամները գյուղատնտեսական աշխատանքների անվտանգ փորձել են երկարաժամկետ ամրություններ տեղադրել Աղդամի Խոջավենդի Ավենդիև Շուշայի շրջանների ուղությամբ մեր բանակի դիրքերի առջև։ Մեր ստորաբաժանումների ձեռնարկած անհետաձգելի միջոցառումների արդյունքում աշխատանքներն անմիջապես դադարեցվել են։ Մենք ինչպես եւ նախկինում կարծում ենք, որ ուղի երխոսությունը կայուն եւ արժանապատիվ խաղության հասնելու բանալին է, ասել է ԱՄՆ-ի Պետդեպարտամենտի խոսնակի տեղակալ Վեդանտ Պատելը, պատասխանելով Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործնախարարների ակնկալվող հանդիպման մասին հարցին։ Մենք անհամբերությամբ սպասում ենք բանակցությունների հաջորդ փուլին Վաշինգտոնում, քանի որ կողմերը ձգտում են խաղաղ ապագայի հարավային Կովկասի տարածաշրջանում։ Նշենք, որ 2023 թվականի մայիսի 1-4-ը ԱՄՆ-ի Վիրջինիա նահանգի Արլինգտոն քաղաքում Ակցիոներին տեղ ունեցել Արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի և Հայաստանի Հանրապետության Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի միջև։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան կոչ արել Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին հստակեցնել իր դիրքորոշումը։ Այս մասին Մարիա Զախարովան ասել է ամեն շաբաթյա ճեպազրույցում. «Ես կցանկանայի, որ Արմեն Գրիգորյանը հստակեցնի իր դիրքորոշումը, կամ պետք է նորմալ երկխոսություն լինի հայկական կողմի հետ, կամ էլ նման հայտարարություններ արվեն»։ «Մենք ընտրում ենք առաջինը»,» Զախարովան նշել է, որ խորհրդակցությունների բացման հարցը, որը վերջերս մեկնաբանել է Գրիգորյանը, քննարկում են Ադրբեջանի, Ռուսաստանի և Հայաստանի փոխվարչապետները։ Դրա համար էլ ճիշտ չեմ համարում արտաքինից նման մեկնաբանությունների արձագանքելը, համապատասխան ներկայացուցիչների լիազորությունն է։ Ղարաբաղում ականները մեծ մնաց են հասցրել տարածաշրջանի բուսական և ենթանական աշխարհին, այս մասին ասել է Ադրբեջանի ականազերծման գործակալության վարչության խորհրդի նախագահ Վուգար Սուլեյմանովը։ Վերակառուցում, խաղաղության և ինտեգրում, էներգետիկա, տնտեսություն, շրջակայ միջավայր և կապիտալ խորագրով անցկացված միջազգային միջոցառման իր ելույթում նրա խոսքով շրջակայ միջավայրի ախտոտվածությունը կլիմայի փոփոխություն է առաջացնում, որն իր հերթին սպառնալիք է կայուն զարգացման համար։ Նա ասել է, որ ականներով հողերի ախտոտումը բացասաբար է անդրադառնում ոչ տարածաշրջանի զարգացման վրա։ Սուլեյմանովը նկացել է, որ Շուշայում անցկացված միջոցառման ընթացքում կարևոր հարցերի շուրջ շատ արդյունավետ քննարկումներ են անցկացվել, շատ կարևորի նաև էներգետիկայի և էկոլոգիայի հետ կապված խնդիրների քննարկումը։ Իզամի Գենջևի կենտրոնի կողմից կազմակերպված վերակառուցում, հաշտեցում և ինտեգրում, էներգետիկա, տնտեսություն, շրջակա միջավայր և կապիտալ միջազգային միջոցառման մասնակիցները ծանոթացել են շրջակայքի տեսարժան վայրերին։ Նախորդները ծանոթացել են Հեյդրալիևը և Ղարաբաղը ցուցահանդեսին։ Ցուցահանդեսին ներկայացված էին եզակի լուսանկարներ, փաստաթղթեր, տեսանյութեր, որոնք արտացոլում են մեծ առաջնորդի վաստակը Ղարաբաղի սոցիալական, տնտեսական, քաղաքական և մշակութային զարգացման հետ կապված։ Այնուհետև նրանք այցելել են Յուխարը, Գյուֆարաղա Մսկիթ, ապա Գորգի թանգարան և վերջում այցելել են Մուլլա Պանահ Վագիֆի թանգարան դամբարանային համալիր։ Հունիսի 7-ին իտալական ավգուստոն ավհանգստում GIF-ի հիման վրա ադրբեջանական Ազերի Լայթ Նավթիգինը նախորդային շարմատաճել է $0.91 և կազմել $79.47 մեկ բարելի դիմաց։ Թուրքական Ջեյհան ավհանգստում ՖՈԲ-ի հիման վրա Ազերի Լայթ Նավթիգինը աճել է $0.92-ով, հասնելով $79 մեկ բարելի դիմաց։ Ադրբեջանի կողմից ռուսական Սևծովյան Նավարասիս ավհանգստից Բաքո Նավարասիս խողովակաշարով վիրացվող Ուրալ Նավթիգինը նախորդային շարմատաճել է $0.84
dolara, Megbaril Dimas Qazmelov isə 22.3 dollar. Douglas Essex CBC FM-in orucunları toğarqım etmək mərlori hacır toğarqımlarin. Douglas Essex CBC FM-in orucunları toğarqım etmək mərlori hacır toğarqımlarin. İskajım yığana kimasin. Bakvum ve Vapşonu Tirak'ı ğızım spasvum ehimnakanım aranstı ğımları yeğanak. Füsarimatiyan kamin jamana kar jamana kuşgınana. Öte germaşyanı geşeri kakasimitasım ez kısan, sereka kısan, yeri kısan, yota isteyeceğin takutyon. Adırvichin işe janlarım jamana kar jamana kispasvum e anzrev tıhtı kaysak ev karkot. Aranzin işe janlarım kuşağana reveliyan kamin. Öte germaşyanı geşeri kakasimitasın ek tasını, sereka kısan ingeresun, lernarım geşeri ve istasım ek, sereka tasın erik tasını taranzin varirum, minçev kısan erku isteyeceğin takutyon. Hocalı Hocavend Xankendiyum Spasovum Etasın 422, Ağdam Fizoliyum 2422, Cebrail Zangloyum Qubatliyum 2022, İslaçin Mevkil Bacarım 17-14 Asiyacan Takıçın. Arun Yerku Uyot FM.